Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, ուրախ եմ ողջունելու ձեզ Արտաքին գործերի նախարարություն, գիտեմ, որ երկարատև դադար եղել, որը պայմանավորված էր ամառային արձակուրդների շրջանով։ Այսօր կփորձեմ անդրադառնալ Մամուլում տեղ գտած մի քանի հրապարակումներին, որոնք մենք նպատակահարմար են գնում պարզաբանել, հետո կներկայացնեմ նախարարի օրակարգը և արդեն կպատասխանեմ ձեր հարցերին։ Նախ նշեմ Մամուլում անդրադարձած հրապարակումներին, որոնք մի շարք հյուպատոս Արա Բաղդասարյանին և նրան պաշտոնից ազատվելու հանգամանքի մի շարք լրատվամիջոցներում, կարծես թե մեկը մյուսից արտատպելով, նշվեց, որ Արա Բաղդասարյանը հանդիսանում է Հայաստանի Հանրապետության հյուպատոսը Անդորայում։ Իրականում Արա Բաղդասարյան չի հանդիսանում Հայաստանի Հանրապետության հյուպատոսը Անդորայում, այլ հանդիսանում է Հայաստանի Հանրապետության պատվավոր հյուպատոսը, որը դիվանագիտական ծառայության հետ առնչություն չունեցող պաշտոն է։ Եվ Հայաստանի Հանրապետության ԱԳՆ-ի կողմից որոշում է կայացվել դադարեցնելու Արա Բաղդասարյանի պատվավոր հյուպատոսի պարտականությունները, դրանք ոչ արդյունավետ իրականացնելու կապակցությամբ։ Ինչ վերաբերում է այդ մասին տեղեկացվել է ինչպես Արա Բաղդասարյանը, այնպես էլ Անդորայի իշխանությունները, և ինչ վերաբերում է Անդորայի հետ հարաբերություններին, ապա դրանք համակարգվում են Ֆրանսիայում Հայաստանի Հանրապետության դիվանագիտական ծառայության մարմնի կողմից։ Երկրորդ հարցը, որը վերաբերում է ադրբեջանական Մամուլում ԵԱՀԿ խորհրդանական վեհաժողովի նախագահ Գյորգի Ծերեթելիին վերագրվող հարցազրույցին, որի առնչությամբ վստահ եմ տեսել եք նաև Վրաստանում մեր դեսպանության հաղորդագրությունը, որ կայացել է հանդիպում Վրաստան-Հայաստանի դեսպան Ռուբեն Սադոյանի և Գյորգի Ծերեթելիի միջև, որտեղ ի թիվս մի շարք հարցերի բարձրաձայնվել է նաև այս հարցը։ Հարցին անդրադարձ է եղել նաև ԵԱՀԿ-ում Հայաստանի մշտական ներկայացության կողմից, ինչպես մեզ ասել են հավաստիացրել և տվել են ԵԱՀԿ-ում խորհրդանական վեհաժողովի ներկայացուցիչները, Գյորգի Ծերեթելին իր հարցազրույցում որևէ անդրադարձ առավել ևս բնորոշում չի տվել հայկական կողմի հայտարարություններին։ Նա աջակցում է ԵԱՀԿ-ի Մինսկի խմբի համանախագահության ձևաչափին, ինչպես նաև կարևորում է խաղաղ գործընթացի առաջմղման համար համապատասխան միջավայրի ձևավորումը։ Եվ նաև մեկ հանգամանք է նշում, առավոտյան մեզ արդեն տեղեկացրեցին, որ ադրբեջանական լրատվամիջոցները հետին թվով արդեն իսկ խմբագրել են այդ հարցազրույցը, որը վերագրվում էր պարոն Ծերեթելին։ Նշեմ, որ սա առաջին անգամ չի, որ մենք ականատես ենք լինում, երբ պաշտոնյաներին վերագրվում են խեղաթյուրված մեկնաբանություններ հիմնախնդրի կարգավորման ուղղությամբ, և դա բնավ չի նպաստում հակամարտության լուսաբանման գործում ադրբեջանական լրատվամիջոցների նկատմամբ արժանահատվության բարձրացմանը, և իրենցից պարզապես քաղաքացիական որոշակի հնարքներ են պարունակում։ Նաև տեղեկացնեմ, որ երեք մենք հաղորդագրություն տվեցինք, որ սեպտեմբերի 9-ին ստորագրվել է Հայաստանի Հանրապետության և Գերմանիայի Դաշնային Հանրապետության կառավարությունների միջև Հայաստան-ԵՄ-ի ռեադմիսիայի համաձայնագիրը կիրարկող արձանագրություն։ Դրանից հետո եղան բավականին մեկնաբանություններ, թե ինչ է այդ արձանագրությունը իրենից ներկայացնում, ուստի պարզաբանեմ, որ այս արձանագրության ստորագրումը նախատեսված է Հայաստան-ԵՄ-ի ռեադմիսիայի մասին համաձայնագրով, որի 27 հոդվածով նշված է, որ Հայաստանը և ԵՄ-ը անդամ պետությունները պետք է համաձայնագրի կիրարկման վերաբերյալ համապատասխան արձանագրություններ ստորագրեն։ Արձանագրություն Իրանից ներկայացնում է տեխնիկական փաստաթուղթ, որով կողմերը փոխադարձության սկզբունքով համաձայն են ստեղծել արդյունավետ իրավական ընթացակարգեր այն մարդկանց հայտնաբերման և անվտանգ ու կանոնակարգված կերպով փոխանցման առնչությամբ, որոնք չեն համապատասխանում Հայաստանի Հանրապետության և ԵՄ անդամ պետության սահմանը հատելու, այնտեղ գտնվելու և բնակվելու չափանիշներին, ինչպես նաև զյուրացված կերպով կազմակերպել նրանց տարանցումը։ Հայաստանի Հանրապետություն նման արձանագրությունը միջորդ ստորագրել է Բենիլյուքսի պետությունների, դա Բելգիան, Լյուքսեմբուրգը և Նիդերլանդներն են, Գերմանիայի Դաշնային Հանրապետության, Էստոնիայի և Ֆրանսիայի հետ։ Եվ ներկայումս նախագծման փուլում են գտնում կիրարկվող արձանագրություններ Բուլղարիայի, Չեխիայի, Լատվիայի, Լիտվայի, Լեհաստանի և Շվեդիայի հետ։ Եվ ևս մեկ միջոցառում, որը տեղի ունենալու երևի ժամեր անց, այսօր ԱԳՆ-ում կայանալու է Հայաստան-ԵՄ-ի մուտքի արտոնագրի դյուրացման հարցերով համատեղ կոմիտեի 5-րդ նիստը, այդ նիստին անդրադարձել է նաև նախարարը իր շփոթ կարծեմ թե կայացած ասուլիսի ժամանակ, այդ նիստի ժամանակ քննարկվել են Հայաստան-ԵՄ-ի մուտքի արտոնագրի դյուրացման մասին համաձայնագրի կիրարկման հետ կապված հարցեր, ինչպես նաև քննարկվել են
դրա արդյունավետության բարձրացման ուղղությամբ ձեռնարկվելի քայլերը եւ անդրադարձը կատարվելու խնդիրներին։ Այստեղ նշեմ, որ հայկական կողմը ԵՄ գործընկերների ուշադրությանն է հրավիրելու այն հանգամանքի վրա, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները ստացվում են բազմաթիվ բողոքներ, որոնք կապված են ԵՄ անդամ պետությունների հյուպատոսությունները մուտքի արտոնագրի ստացման համար գրանցման խելամիտ ժամկետների ամրագրման անհնարինության առաջացող բարդությունների հետ, ինչպես նաև այն անհիմն մերժումների քանակի հետ, որոնք կապված են հատկապես այն անձանց, որոնք բավական հաճախ են շրջակայում ԵՄ անդամ պետությունների տարածքներում, դրանք են ուսանողները, գիտնականները, արվեստագետները, լրագրողները եւ այլոք։ Հայաստանը մշտապես նշել է, որ ԵՄ հետ համագործակցությունը կարևորում է մարդկանց միջև շփումների խրախուսումը եւ մենք մշտապես հանձնարարու ենք լինելու այս հարցին։ Եվս մեկ միջոցառում, որ այսօր է տեղի ունենալու, բայց երեկոյան Գեղարդի վանական համալիրում այսօր կայանալու է մշակութային երկխոսություն համերգը, որ անցկացվելու է Արտաքին գործերի նախարարության Հովանու ներքո։ Եվ համերգի ընթացքում կատարումներով հանդես են գալու, ինչպես գիտեք, Հովեր պետական կամերայի երգչախումբը, Ջիվան Գասպարյան կրտսեր, սաքսոֆոնահար Արմեն Հյուսնուցը, թմբկահար Կարեն Քոչյան, դաշնակահար Վահագն Հարաբեյան եւ այլոք։ Նշեմ, որ համերգին հրավիրված են մի քանի 100 բարձրաստիճան հյուրեր Հայաստանից եւ արտերկրից, ներկայ են լինելու Հայաստան հավատարմագրված դիվանագիտական ծառայության մարմինների ղեկավարները, արվեստի մեծանուն ներկայացուցիչներ, արվեստի ոլորտի մեծանուն ներկայացուցիչներ, այս համերգը նաեւ եզակի հնարավորությունը ոչ միայն ներկայացնել Հայաստանի մշակութային ժառանգությունը, այլ նաեւ ցույց տալու, թե Հայաստանում ինչ նոր միտումներ կան, գեղարվեստական նոր միտումներ, զարգացող միտումները, եւ այս համերգը իրենով նաեւ ներկայացնել Հայաստանի ավանդական ժողովրդական եւ հոգեոր երաժշտության նոր ժամանակակից մեկնաբանություններ, համերգի ժամանակ ներկայացվել են դրան։ Իսկ հիմա եւի ամենահետաքրքիր մասին անդրադառնամ նախարարի առաջիկա օրակարգին։ Սեպտեմբերի 16-17-ը Արտաքին գործերի նախարարը պաշտոնական այցով լինելու է Լատվիայում, որտեղ հանդիպումներ է ունենալու Լատվիայի վարչապետի, արտգործնախարարի, Սեյմի նախագահի եւ այլ բարձրաստիճան պաշտոնյաների հետ, իսկ արդեն 17-ից մեկնարկելու արտգործնախարարի պաշտոնական այցը Լիտվա, Լիտվայ գնալու, հետո 17-ին մեկնարկելու այցը Լատվիա, որի շրջանակներում նախարարը կհանդիպի Լատվիայի նախագահի, Սեյմի նախագահի, ԱԳ նախարարի եւ այլ պաշտոնյաների հետ։ Ինչպես գիտեք, սեպտեմբերի վերջին մեկնարկելու է ՄԱԳ գլխավոր ասամբլեայի 74-րդ գագաթաժողովը, որը մեր ոլորտում համարվում է գրեթե ամենածանրաբեռնված շաբաթը բոլորն անց համար, ովքեր ներգրավված են Արտաքին հարաբերությունների ոլորտում, եւ դրա գլխավոր ասամբլեայի աշխատանքներին մասնակցելու համար բնականաբար այնտեղ է մեկնելու նաեւ աշխատանքային այցով Արտաքին գործերի նախարար Զորա Մնացականյանը, բավական հագեցած օրակարգով նախատեսված են հանդիպումներ ինչպես երկկողմ, այնպես էլ երրակողմ ձևաչափերում, նախարարը մասնակցել է մի շարք միջոցառումների, մասնավորապես ելույթով հանդես է գալու ՄԱԳ անվտանգության խորհրդի անվտանգության և խաղաղության պահպանման ուղղված ՄԱԳ և տարածաշրջանային և ենթատարածաշրջանային կազմակերպությունների համագործակցությունը խորագրով բաց քննարկմանը, այնտեղ կայանալու է նաև ՀԱՊ կարգործնախարարների հանդիպումը և նախարարը մասնակցել է նաև հնագույն քաղաքակրթությունների ֆորումի նախարարական հանդիպմանը։ Տեղի ունենալու նաև մի շարք այլ հանդիպումներ, որոնց մասին մենք արդեն ըստ կարգի կտեղեկացնենք, քանի որ օրակարգը դեռևս գտնվում է մշակման փուլում։ Իմ մասով այսքանը, ես կսահմանափակեմ ելույթս այսքանով եւ արդեն ձեր հարցերին պատասխանեմ։ Այ մի հատ իրանց։ Ներթով Ազատություն ռադիոկայան, Արտակ, նախ ուզում եմ հասկանալ Նյու Յորքում արտգործնախարարը հանդիպում ունենալու է Ադրբեջանի արտգործնախարարի հետ, հստակեցնենք։ Եվ երկրորդ հարցը վերաբերում է Բորիս Յուրովի ՌԴՓ-ի վարչապետի երեկվա հայտարարությունը, նա հայտարարեց, որ Ռուսաստանը դեմ չէ, որ Ադրբեջանը ՀԱՊԿ-ում դիտորդի կարգավիճակ ունի, ունենա, հակառակը կողջունեն այդ քայլը, չնայած նրան, որ պաշտոնական Երևանը բազմիցս հայտարարել է ՀԱՊԿ-ում Ադրբեջանի որևէ կարգավիճակ ունենալուն։ Ինչպիսին է մեր արտգործնախարարության արձագանքը, և արդյոք սա չի հակասում ՀՀՌԴ ռազմավարական հարաբերություններին այդ հայտարարությունը, շնորհակալություն։ Շնորհակալություն, ես նշեցի նախարարի օրակարգը, որ նախարարը այցելելու է Նյու Յորք, իսկ ձեր հարցի մասով, թե արդյոք կայանալու հանդիպում, թե ոչ, կարող եմ նշել, որ
Համանախագահների կողմից եղել է առաջարկ կազմակերպելու արտգործնախարարների հանդիպումը եւ կողմերը համաձայնել են, որ հանդիպում կկայանա, իսկ որտեղ կկայանա եւ ինչ ժամկետներում մենք բազմից ենք ասել, կա սկզբունք, որտեղ մենք հայտարարում ենք համաձայնեցված կարգով եւ հայկական կողմը երբեւե այդ սկզբունքը չի խախտել ու չի էլ խախտելու։ Եվ դա մենք կհայտարենք համաձայնեցված կարգով, թե որտեղ եւ երբ կկայանա հանդիպումը։ Երկրորդ հարցի առնչությամբ մենք տեսել ենք մեկնաբանությունները երեք, որտեղ արվել են հապ դիտորդի եւ գործընկերոջ կարգավիճակի հետ կապված։ Գիտեք, այս մասով պետք է հստակ արձանագրենք, որ կա հապ կանոնադրություն, որտեղ հստակ ամրագրված են այն չափանիշները, որոնք պետք են եւ դիտորդին եւ գործընկերոջ։ Մասնավորապես դիտորդի կարգավիճակի հավակնող պետությունը պետք է ունենա դիվանագիտական հարաբերություններ հապ բոլոր անդամ պետությունների հետ։ Ավելին, դիտորդի կարգավիճակի հավակնող պետությունը պետք է աջակցի հակամարտությունների եւ միջազգային վեճերի եւ հակամարտությունների բացառապես խաղաղ կարգավորմանը։ Իսկ ինչ վերաբերում է գործընկերոջ կարգավիճակին, ինչպես եւ դիտորդի կարգավիճակի պարագայում, նա նույնպես պետք է ունենա դիվանագիտական հարաբերություններ հապ կանթան բոլոր պետությունների հետ, չունենա հակամարտություններ այլ պետությունների կամ պետության հետ եւ չունենա տարածքային վեճեր հարևանների հետ։ Մենք հետևեցինք եւ մեկնաբանություններին եւ տարբեր դիրքորոշումներին, որոնք հայտնվեցին եւ կարծիքների, որոնք հայտնվեցին, բայց հստակ արձանագրենք, կա կանոնադրություն, կան հստակ ամրագրված դրույթներ եւ կա հապ սկզբունքը, որ որոշումները կայացում են կոնսենսուսի հիման վրա։ Ուստի առանց Հայաստանի համաձայնության ցանկացած մեկնաբանություն, կարծիք եւ դիրքորոշում կմնա միայն որպես այդպիսին։ Ուզում եմ հասկանալ, չի հակասում այդ հայտարարությունը Հայաստանի եւ Ռուսաստանի ռազմավարական հարաբերություններին։ Ռուսաստանը դեմ չէ, որ Ադրբեջանը ՀԱՊԿ-ում որևէ կարգավիճակ ունենա։ Գիտեք, ես նշեցի բոլոր չափանիշները, որոնք պետք է դիտորդը եւ գործընկերը համապատասխանի։ Այս նաեւ նշվել է ՀԱՊԿ-ի մեկ այլ պաշտոնյայի դիրքորոշումը, որ ՀԱՊԿ-ը բաց է գործընկերության համար բոլոր պետությունների հետ, բայց հստակ կան չափանիշներ, որոնց պետք է բավարարել։ Սա ես դեռ խոսում եմ կանոնադրության մասին, չեմ խոսում ՀԱՊԿ հիմնարար փաստաթղթերում գրված չափանիշների եւ կրիտերիաների մասին։ Շնորհակալություն, Սոնա Աղբալյան, Հանրային հեռուստաընկերություն։ ԱԳՆ փոխարտգորդ նախարար Շավարժ Քոչարյանը հայտարարեց, որ նախ պատրաստվում է ԵԱՏՄ Սինգապուր ազատ առևտրի գոտի ստեղծելու համաձայնագիր։ Ինչ եք կարծում, մինչև հոկտեմբերի 1-ը հավանական է նախապատրաստական աշխատանքը ավարտել ու արդյոք Իրանի, Սինգապուրի եւ Ռուսաստանի ղեկավարները հաստատել են իրենց այցը Հայաստան։ Գիտեք, ղեկավարների հայցի կապակցությամբ արդեն բավականաչափ մեկնաբանություններ եղել են։ Ես ուղղակի զերծ կմնամ դրանց անդրադառնալուց, նշեմ, որ մեզ համար ԵԱՏՄ-ի այս միջոցառումը դիտվում է որպես կառույցի միջոցառում, որին մենք առաջնահերթություն ենք տալիս, եւ ԵԱՏՄ-ի այս միջոցառման լավագույնս անցկացումը մեր նախագահության գերակայություններից մեկն է։ Ինչ վերաբերում է ձեր նշված հարցին եւ մեր նախագահության եւ ԵԱՏՄ-ի վերաբերմունքս են գալիս նաեւ այն, թե Հայաստանը ինչ առաջատար դիրքորոշ ներգրավվածություն է ունեցել Իրանի եւ Սինգապուրի հետ ձեր կողմից նշված շրջանակի ամրագրման եւ դրա առաջմղման գործում։ Մենք արդեն բոլոր գործընթացներն ա տեղի ունենում ԵԱՏՄ շրջանակներում եւ մենք էլ ենք ցանկանում, որպեսզի ժամանակին ավարտվեն այդ համաձայնագրերը եւ Սինգապուրի հետ համապատասխան իրավական շրջանակի ստորագրումը հնարավոր լինի այս գագաթաժողովի ժամանակ։ Իսկ մնա մյուս հարցով, եթե բանված թողեցի։ Դե, մենք գործընթացները ընթանում են եւ իրականում մենք ամեն ժամ գործադրում ենք եւ մենք ես ինքնակատի ունեմ ամբողջ ԵԱՏՄ բոլոր պետությունները, երբ որ գործընթաց տեղի ունեմ ԵԱՏՄ շրջանակում, սա Հայաստանի գործընթաց չի։ ԵԱՏՄ շրջանակում քայլեր են ձեռնարկվում, որպեսզի գործընթացը ԵԱՏՄ շրջանակում մինչեւ գագաթաժողովը արդեն հասնի իր ավարտին։ Armen Press լրատվական գործակալություն, Կարեն Խաչատրյան, ես ունեմ երկու հարց։ Առաջինը, խորհրդանում հարց բարձացվեց ՀԱՊԿ-ի շրջանակներում Ադրբեջանի զենք վաճառելու վերաբերյալ, որն է ԱԳՆ-ի դիրքորոշումը այս հարցում։ Երկրորդ հարցը վերաբերում է Bolton հրաժարականին, արդյոք կազդի մեր երկու հարաբերությունների վրա իր հրաժարականը։ Սկսեմ երկրորդ հարցից, որ Միացյալ Նահանգների հետ Հայաստանը ունի ակտիվ երկխոսություն տարբեր մակարդակներում եւ
մենք պատրաստական ենք շարունակել քայլերը այդ ուղությամբ։ Ինչ վերաբերում է ձեր հարցի բուն թեմային, Միացյալ Նահանգների հետ Հայաստանի հարաբերությունը պայմանավորված են առանձին անձերով եւ դրանք կրում են առավել ինստիտուցիոնալ բնույթ։ Կարծեմ ես պատասխանեցի, իսկ առաջին հարցը կարծեմ վերաբերում է խորհրդանում ՀԱՊ կանթամ պետությունը կոմից, այո։ Գիտեք, մենք մշտապես եւ հետեւական առնչվում ենք այդ հարցին։ Ադրբեջանի զենքի վաճառքի հարցում ՀԱՊ որոշ անդամ պետությունների ներգրավվածության մասին մեր մտահոգությունները բարձրացվել են եւ մեր դիրքորոշումն այն է, որ դա բացական ազդեցություն ունի ինչպես կառույցի հեղինակության, այնպես էլ համագործակցության միջավայրի վրա։ Մենք մեր մտահոգությունները լսել են, կարող եմ դա արձանագրել եւ մենք հետևողականորեն քայլեր ենք ձեռնարկելու, որպեսզի բացառենք ՀԱՊ անդամ պետության կողմից ուժի կամ ուժի սպառնալիքի կիրառման պատրանքը։ Ես եւս երկու հարց ունեմ։ Մեկը վերաբերվում է Արցախում կայացած ընտրություններին եւ որոշ պետությունների արձագանքին, մասնավորապես Ուկրաինայի եւ Վրաստանի արձագանքը։ Եթե չեմ սխալվում, Վրաստանը գոնե առաջին անգամ է նման կերպով արձագանքում։ Եվ երկրորդ հարցը, այսօր ադրբեջանական լրատվամիջոցները հերթական իրանց զորավարժությունների մասին հայտնեցին, արդյոք ԵԱՀԿ-ն տեղյակ է, մենք տեղյակ ենք, ինչպես դա պետքա որ լինի։ Դեք մենք էլ կարելի ասել այսօր տեսանք այդ հայտարարությունը զորավարժությունների մասին, մենք հետամ դիրապետում ենք տեղեկատվությանը եւ նշեմ, որ ԵԱՀԿ-ում Հայաստանի ամբողջական ներկայությունը հետամուտ է լինելու հարցի բարձրաձայմանը եւ մանրամասների պարզմանը։ Դա երկրորդ հարցի առաջությամբ։ Իսկ ինչ վերաբերում է Արցախում տեղական ինքնակառավարման մարմիններում ընտրություններին, նշեմ, որ կարծեմ 91 թվականից, չէ՞, կարծեմ հստակ 91 թվականից Արցախում անխափան իրականացվել են տեղական ինքնակառավարման մարմինների նախագահական եւ խորհրդարանական ընտրությունները, որոնք եւս մեկ անգամից ցույց են տվում Արցախի ժողովրդի կողմից իրենց իրավունքների իրականացման շարքին են դասվում այդ ընտրությունների անցկացումը։ Եվ ինչպես արձանագրել են նաեւ դիտորդական առաքելություն իրականացրած կազմակերպությունները եւ դիտորդները, այդ ընտրությունները անցկացվել են ժողովրդավարական չափանիշներին լիովին համապատասխան։ Այս 28 տարվա ընթացքում Արցախը կուտակել է ժողովրդավարական ընտրություններ անցկացնելու լավ փորձ, ինչը եւս մեկ անգամ ցույց է տնում Արցախի լրջությունը եւ կարողությունը կառուցելու ժողովրդավարական ինստիտուտներ եւ երաշխավորելու մարդու ազատ կամ արտահայտությունը։ Եվ այս առումով կարող եմ նշել, որ եթե անհրաժեշտություն կա, Արցախը կարող է կիսվել իր այդ փորձով։ Իսկ ինչ վերաբերում է հայտարարություններին, որոնց դուք անդրադարձաք, գիտեք, նորից նշեմ, որ հանրային միջոցառումներին եւ ընտրությունների մասնակցությունը մարդու հիմնարար իրավունքների իրացման շրջանակում է։ Այս առումով ես կարող եմ նաեւ վկայակոչել ԵԱՀԿ-ի Միսկի խմբի համանախագահների հայտարարությունը առայն, որ իրենք ճանաչում են Արցախի բնակչության սեփական ապագայի հանդեպ որոշում կայացնելու իրենց դերը։ Մեր սկզբունքային դիրքորոշումը, որի մասին մենք բազմից ենք բարձրացնել, այն է, որ մարդու իրավունքների իրացումը պայմանավորված չէ իրանց բնակության վայրի կարգավիճակով։ Իսկ մարդու իրավունքների չճանաչումը որևէ ձև չի սահմանափակում դրանց իրականացումը։ Դա պարզապես մարդու իրավունքների չճանաչումը անհարմար իրադրության մեջ է դնում այն կողմերին, որոնք նման հայտարարություն են անում։ Պարաթիվի Էլեն Մուրադյան, այսօր ադրբեջանական մամուլը արդեն գրեց, որ Արցախ այցելած ֆրանսիացի պատգամավորները կարող են հայտնվել Ադրբեջանի սև ցուցակում, եւ նաեւ Ադրբեջանի արտգործնախարարի մամուլի խոսնակը երեկ նաեւ նշել էր, որ մեջբերեն, որ այս անօրինական այցի կազմակերպումը ամբողջովին հակասում է ազատության, հավասարության, եղբայրության բարձր իդեալներին եւ մարդու հիմնարար իրավունքներին, որոնցով առաջնորդվում են Ֆրանսիայի խորհրդարանի անդամները։ Ինչպես կմեկնաբանեք Ադրբեջանի արտգործնախարարության ներկայացուցիչի այս հայտարարությունը, եւ երկրորդ հարցս, վերջերս շատ է քննարկվում Թայվանի հարցը, որ պետք է մասնակցի Հայաստանում կայանալիք WCIT-ին, ինչպիսին է Հայաստանի դիրքորոշումը հա Թայվանի հարցի վերաբերյալ։ Շնորհակալություն։ Սեմ հերթականությամբ ինչ որաբում է Ադրբեջանի արտգործնախարարության մեկնաբանությանը, որպես նշեմ, որ ֆրանսիական հեղափոխության իդեալները ֆրանսիացի պատգամավորներին
բացատրելու հարցում ադրբեջանական կողմը հիմնարար սխալ է թույլ տվել։ Մարդու իրավունքները մարդկանց մասին են, նաև վերաբերում են մարդկանց, նաև այն մարդկանց, որոնք բնակվում են Արցախում։ Եվ Արցախի ժողովրդի կողմից իր իրավունքների իրացման մերժումը ոչ այլ ինչ է, քան Արցախի ժողովրդի դեհումանիզացիա, որը նաև Ադրբեջանի կողմից Արցախի ժողովրդի կողմից ժողովրդի դեմ իրականացված զանգվածային ոչռագործությունների շարունակությունը։ Կբարձրանամ այսքան ասելով։ Իսկ ինչ վերաբերում է երկրորդ հարցին, նշեմ, որ Հայաստանի դիրքորոշումը այդ հարցում անփոփոխ է եւ բազմիցս նշվել է տարբեր մակարդակներով։ Հայաստանը աջակցում է մեկ Չինաստան սկզբունքին, չունի եւ չի հաստատի հարաբերություններ Թայվանի հետ, եւ Հայաստանը նաեւ աջակցում է Թայվանյան նեղուցի ափերի միջև խաղաղ հարաբերությունների զարգացմանը։ Դա մեր Հայաստանի դիրքորոշումն է, որը մենք բազմիցս բարձրաձայնել ենք։ Տեսություն նախարարը մի օրեր առաջ հայտարարեց Իսրայելում Հայաստանի դեսպանություն բացելու մասին, խնդրեմ առնամասնեք ինչ աշխատանքներ են, ինչ փուլում են։ Եկ այո, Հայաստան դրա մասին բարձրաձայնել է բյուջեի հայտի, ազգային ժողովի բյուջեի հայտի վերաբերյալ տեղ ունեցած քննարկմանը, նշելով, որ մենք տեսնում ենք բյուջեի Իսրայելի հետ երկխոսության եւ հարաբերությունների զարգացման լավ հիմքեր եւ կա երկում հանձնառություն քայլեր ձեռնարկելու արկա ներուժը կիրառելու ուղղությամբ։ Գիտեք, մենք արդեն այս տարվա ընթացքում բավական ակտիվ երկխոսություն ենք ունեցել իսրայելական կողմի հետ, կայացել են հայ-իսրայելական խորհրդակցություններ արտգործնախարարությունների միջև, եւ մենք Իսրայելում դիվանագիտական ներկայացում բացելով մենք նաեւ եւս մեկ անգամ ոդքին հաստատում ենք այն տարաշրջանում, որտեղ մենք ունենք առաջնային շահեր, ընդգծված շահեր, ու Իսրայելի դեսպանության բացումը հենց այդ տեսակետից է պետք է դիտարկել։ Քայլեր ձեռնարկվում են, կա երկխոսություն, կա երկկողմ հանձնառություն։ Ցավոք այս պահի դրությամբ առավել մանրամասն չեմ կարող ասել։ Եթե այլ հարցեր չկան, ավարտենք։